Եվ ըստ այդմ, ելնելով նաև նրանից, որ կանանց միամսյակի մեկնարկը սկսում ենք հենց մեղրից, մեր քարոզարշավի մեկնարկը մեղրից, ես խոսք ուզում եմ հանձնել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցին։ Ողջույն, սիրելի մեղրեցիներ։ Իմ քայլը խմբակցության անունից ինձ համար մեծ պատիվ է այսօր ներկայացնել ձեզ, թե ինչու է իմ քայլը խմբակցությունը նախաձեռնել հանրաքվեի գործընթացը և ինչու է այնքան կարևոր, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը անպայման գնա հանրաքվեի և իհարկե անպայման ասի այո։ Եվ դրա համար առաջին հերթին ուզում եմ, որ մենք մի փոքր տեղափոխվենք 2015 թվականի սահմանադրության հանրաքվե։ Ինչ տեղի ունեցավ 2015 թվականին։ Այնտեղ սահմանադրական փոփոխություններով կար մի շատ կարևոր եւ դրական հատված, որը վերաբերում էր սահմանադրական դատարանին։ Ինչ էր ասում այն։ Եթե նախկինում, նախորդ սահմանադրությամբ, սահմանադրական դատարանի դատավորները պաշտոնավարում էին ցմահ, ապա նոր սահմանադրական փոփոխություններով սահմանական դատարանի դատավորները պաշտոնավարում են 12 տարի։ Եթե նախորդ սահմանադրությամբ սահմանական դատարանի նախագահը դարձյալ պաշտոնավարում էր ցմահ, այս նոր սահմանադրությամբ այն նախատեսում է 6 տարի պաշտոնավարում։ Հիմա 2018 թվականի ապրիլի 9-ից բոլոր սահմանադրական մարմինները, այսինքն ազգային ժողովը, կառավարությունը, նախագահի ինստիտուտը, բոլոր ինստիտուտները գործում են համաձայն նոր սահմանադրության, բացի սահմանադրական դատարանից։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ այն 9 դատավորները, որ այսօր կան սահմանադրական դատարանում, նրանցից միայն 2 նոր ընտրված դատավորներն են, որ գործում են նոր սահմանադրությամբ։ Մյուս 7-ը 5 սահմանադրության համաձայն են պաշտոնավարում, այսինքն ցմահ։ Իսկ այն դատավորը, հիշում ենք, որ նոր սահմանադրությամբ նախատեսվում էր 6 տարի պաշտոնավարում, իսկ այն սահմանական դատարանի նախագահը, որը հեղինակներից մեկն է եղել նոր սահմանադրական փոփոխությունների, պաշտոնավարելու է համաձայն այսօրվա իրավիճակի մինչև 2035 թվականը։ Եվ նաև այս իրականությամբ պայմանավորված իմ քայլը խմբակցությունը անհապաղ նախաձեռնեց սահմանադրական հանրաքվե այս իրավիճակը նախ իրավական առումով շտկելու և փոխելու համար։ Սա հարցի միայն իրավական կողմն է, բայց հարցը ունի նաև քաղաքական և բարոյական կողմ։ Որն է քաղաքական կողմը։ Կան բոլոր հիմնավոր կասկածները, որ այն դատավորները, այն 7 դատավորները, որոնց մասին ես նշեցի, որոնք գործում են համաձայն 5 սահմանադրության, անկախ, անկաշկանդ չեն և գտնվում են այլ քաղաքական ուժերի, անձանց, խմբերի ազդեցության տակ։ Ավելին, այդ 7 դատավորներից առանձին անդամներ չեն առաջնորդվում դատավորի իրենց կոչմամբ և կատարում են քաղաքական օրինակ հայտարարություններ, որի իրավունքը իհարկե ոչ մի դատավոր, այդ թվում սահմանադրական դատարանի դատավոր իրավունք չունի անելու։ Հարցի բարոյական կողմը։ Սահմանադրական, նոր սահմանադրության հեղինակներից մեկը Հրաշ Թովմասյանը, որը իրավիճակի բերումով երբ դարձավ սահմանադրական դատարանի նախագահ, այդպես շատ հարմար էր առաջնորդվել 5 սահմանադրությամբ, չնայած նա է եղել ջատագովը, որ նոր սահմանադրությամբ դատավորը սահմանադրական դատարանի նախագահը պաշտոնավարի 6 տարի ժամկետով, բայց հավանաբար ինչ նպատակներից ելնելով չեմ բացառում նաև այն քաղաքական խմբերի ազդեցության տակ, որոնց ազդեցության տակ է նա հիմա գտնվում, այդ խմբերի շահերից ելնելով, նա որոշում է կայացնում մինչև 2035 թվականը պաշտոնավարել։ Ես այլ հարցի բարոյական կողմն է։ Հիմա ուզում եմ, որ միասին հասկանանք, թե ինչու է կարևոր և ինչու է պետք գնալ հանրաքվեին և ինչ է դատալու Հայաստանի Հանրապետության քաղաքացին, մեզ յուրաքանչյուրիս որպես քաղաքացի։ Առաջին հերթին ուզում եմ ընդգծել, որ սա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու ապագայի հարցն է։
որովհետև յուրաքանչյուրս կյանքի բերումով այս կամ այն փուլում շատ կենցաղային մակարդակում, գույքային հարցերով, բանկերին առնչվող հարցերով, բանակին առնչվող հարցով, տարբեր առիթներով այս կամ այն կերպ առնչվում ենք դատարաններին։ Եվ մեզ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, միակ հուզող բանը հետևյալն է, որ այն դատարանը, որը կայացում է որոշում, վճիռ լինի արդար։ Հիմա հարց կծագի, ի՞նչ կապ ունի այդ պարագայում սահմանադրական դատարանը այս դեպքում։ Դե, իհարկե, դատական իշխանության անկախության հարցն է դրվում առաջին հերթին։ Եվ այդ հարցը լուծելու համար, այսպես ասած, չակերտավոր այդ խնդիրը լուծելու եւ մաքրելու դաշտը կորումպացված անձանցից մաքրելու համար կա մի քանի տարբերակ։ Առաջինը, օրինակ, ներքևից վերև մաքրել, որը բավականին երկար գործընթաց է։ Խառը մաքրել, որը կարող է նույնիսկ արգելակել այդ գործընթացը, եւ սկսել վերևից, այսպես ասած, գլխից բռնել։ Մենք ընտրել ենք վերջին տարբերակը եւ գտնում ենք, որ ամենակարճ եւ արդյունավետ ճանապարհը դատական անկախության գործընթացը սկսելու համար հենց սահմանադրական դատարանի, հենց սահմանադրական հանրաքվեի միջոցով անելն է դա։ Հաջորդը, ինչու գնալ հանրաքվեին, որովհետեւ այնպես, ինչպես զինվորն է պաշտպանում սահմանը, ինչպես զինվորն է պաշտպանում մեր ֆիզիկական, բոլորիս ֆիզիկական անվտանգությունը, այնպես էլ յուրաքանչյուր քաղաքացի պետք է պաշտպանի մեր բոլորի, մենք բոլորս պետք է պաշտպանենք մեր իրավական անվտանգությունը։ Այո, իրավական առումով պաշտպանված լինելը, արդար դատարան ունենալը իրավական անվտանգության հարց է, եւ հետեւաբար յուրաքանչյուրս պետք է պատասխանատվություն կրենք այդ առումով եւ գնանք հանրաքվեի անպայման։ Ինչու գնալ հանրաքվեին, որովհետև այլևս ոչ ոք, ոչ մի քաղաքական ուժ, ոչ մի անձ երբևէ, եթե անգամ մտքով անցնի, որ կարող է կեղծել ընտրություններ, այն նոր սահմանադրական դատարանը, որը ձևավորելու ենք մենք հանրաքվեի միջոցով այո ասելով, երբևէ այլևս չի սրբագրելու որևէ քաղաքական ուժի, որևէ իշխանության կեղծիք։ Եվ ի վերջո, պետք է գնալ եւ հանրաքվեի եւ այո ասել, որովհետեւ սա նաեւ ժողովրդի իշխանության եւ հզորության ցուցադրումն է։ Եվ որովհետեւ որևէ դիրք, պաշտոն, փող չի կարող գերակա լինել երբեք եւ երբեք ժողովրդի կամքին եւ ժողովրդի քվեին։ Այդ դրա համար պետք է անպայման գնալ հանրաքվեի։ Եվ ուրեմն, ապրիլի 5-ին գնում ենք հանրաքվեի եւ ասում ենք այո ժողովրդավարությանը, ասում ենք այո ժողովրդի բացարձակ իշխանությանը եւ հզորությանը, ասում ենք այո իշխանության կողմից ձեռնարկվող դատական բարեփոխումներին, ասում ենք այո անկաշկանդ ու անաչառ դատավորներին, եւ ասում ենք այո 2018 թվականի գարնանը մեկնարկած փոփոխությունների անկասելիությանը։ Շնորհակալություն։